Առաջ շարժվում։ Պարոն Ռուբինյան, Իրանում տեղի ունեցողում որ սցենարի դեպքում մի հատ է հարցնեմ դրանք շարունակելով։ Իրանում տեղի ունեցող գործընթացների ոչ սցենարի դեպքում կարող է իսկ լավ չլսեց։ Իրանում հիմա տեղի ունեցողի հետ կապված որ սցենարի դեպքում ձեր այդ բոլոր ծրագրերին կսպառնա եւ առհասարակ Հայաստանի անվտանգության կսպառնա։ Իրանի հետ գործընթացների հետ կապված գիտեք որ մեզ պետք է մենք հետաքրված ենք որպեսզի Իրանում իրավիճակը կայուն լինի եւ հույս ունենք այդպես էլ կլինի եւ այդպես էլ կա իսկ մեր այսինքն ծրագրերի հետ կապված որևէ դեպքում էլ որևէ սպառնալիք չի լինի։ Պարոն Ռուբինյան, Թրամփի ուղու հետ կապված, քանի որ շատ է խոսում երրորդ երկրների հետաքրքրվածության մասին, որ ասում են տարբեր երկրներից ազդակներ կան, այս բանի նկատում եք օրինակ Ռուսաստանը կամ Թուրքիան ինչ մակարդակով են հետաքրքրվածություն ձեռք բերում։ Հետաքրքրվածությունը ինչ իմաստով։ Դե որպես մասնակից, որպես Եթե նկատի ունեք բիզնես պրոյեկտի մասնակից, նման քննարկում չկա, որովհետև տեսել եք օրերս հրապարակվել է նաև փաստաթուղթը, թե ինչ սկզբունքներով է ստեղծվելու TRIP ընկերությունը եւ հիշեցնեմ TRIP ընկերությունը հայ-ամերիկյան ընկերություն է, ոչ հայ-ամերիկյա եւ այլ ինչ-որ երկրյան եւ այս առումով այլ երկրի մասնակցություն չի նախատեսվում, բայց եթե խոսում ենք ավելի լայն TRIP ծրագրից օգուտներ քաղելու վերաբերյալ, այստեղ իհարկե օգուտներ քաղելու է եւ Ադրբեջանը, եւ Թուրքիան, եւ Վրաստանը, եւ Իրանը, եւ Ռուսաստանը, եւ միջինասիական երկրները, եւ եվրոպական երկրները եւ այսպես շարունակ։ Այսինքն տարբերակ են մասնակցություն բիզնես պրոյեկտում, նման բան չի նախատեսվում եւ TRIP-ի արդյունքում տարածաշրջանային ենթակառուցվածքների ապաշրջափակման արդյունքում օգուտներ հարևան երկրների համար միանշանակ եւ այստեղ նաեւ ուղիղ կապ կա այն իմաստով, որ TRIP-ի գործարկման արդյունքում եւ ապաշրջափակման օրինակ Հայաստանը երկաթգծային կապ է ստանում Իրանի հետ, Հայաստանը երկաթուղային կապ է ստանում Ռուսաստանի հետ, Ռուսաստանը Թուրքիայի հետ եւ այսպես շարունակ։ Վրաստանը Թուրքիայի արտգործ նախարար Հական Ֆիդանը եկեք սենց անենք, եկեք ներողություն մի վարքյան, եկեք սենց գնանք, էլի։ Ձեր գավաթեցությունը պարոն Ռուբինյան չի կիսում դիվանագետ արտաքին գործերի նախարար պարոն Վարդան Օսկանյանը օրերս Ջանբեկյանի հրավերով անդրադարձել է նախագծին եւ այդտեղ վերստին միջանցք է տեսել եւ այսպեսի նկատառում է հայտնել այս միջանցքը Հայաստանի մեծ հաշվով նաեւ ԱՄՆ-ին ոչինչ չի տալու դրա մեջ միակ շահագրգռվածները Ադրբեջանն ու Թուրքիանն են լավ կարելի է գոնե նման գործարքին համաձայնվելիս առնվազն 50% մասնաբաժին ստանալ 26%-ը այն ողորմելի կրճոնն է որ կտային նույնիսկ բացարձակ անվան բանակի շատ լավ ստեղ երկու հարց ունեմ նախ երկու մասի, հա, բաժանենք երկու բան նշեցիք, մեկը տոկոսի մասին, մյուսը միջանցքի մասին։ Միջանցքի մասով ես կարծում եմ ցանկացած կարդալ իմացող մարդ, իսկ պարոն Օսկանյանը հուսով եմ կարդալ գիտի, կարող է կարդալ հրապարակված փաստաթուղթը, որտեղ այսինքն դա փաստաթուղթ է այն մասին, որ միջանցք չի լինելու։ Հիշեցնեմ էլի, ինչի մասին են եղել մտահոգությունները այս վերջի 5 տարվա ընթացքում։ Հիմնական 3 թեմայի շուրջ անվտանգություն, արդյոք ով է պահելու անվտանգություն եւ նաեւ երրորդ երկրներ, հա, անվտանգություն եւ երրորդ երկրներ։ Չէ, արդյոք անվտանգությունը պահելու է երկիր թե ոչ։ Ընթացակարգեր արդյոք լինելու են համապատասխան անցագրային եւ մաքսային ընթացակարգեր եւ հայ սահմանապահներ լինելու են թե չէ լինելու։ Կհամաձայնեք, որ հիմնական այս 3 անհանգստությունն է հնչել։ Այս փաստաթղթով հրապարակված փաստաթղթով հստակ սևով սպիտակին գրված է, որ անվտանգությունը պահում են Հայաստանի համապատասխան մարմինները, սևով սպիտակին գրված է, որ համապատասխան անձնագրային եւ մաքսային ընթացակարգեր լինելու են, սևով սպիտակին գրված է, որ հայ սահմանապահները եւ այլ համապատասխան գերատեսչության ներկայացուցիչները ֆիզիկապես ներկա են լինելու համապատասխան անցագրային եւ մաքսային տեղերում։ Մի ընդհատեք, էլի թողեք ավարտել։ Հետևաբար մի 1000 անգամ գրված է, որ ամեն ինչ տեղի ունենալու Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության եւ իրազեկության շրջանակներում հատկապես կասկածամիտների համար գրված է, որ ինքնիշխան ֆունկցիաները չեն արտապատվիրակվելու եւ այսպես շարունակ։ Այսինքն բաց փաստաթուղթը բոլորը կարող են կարդալ։ Հետևաբար անհնար է այստեղ միջանց տեսնել։ Հաջորդը, երբ որ ասում է ինչի 50 գոնե 50% հա վերցնի,
Բայց իրանք երբ որ գույք պատկի դիմաց մեր ռազմավարական օբյեկտները հանձնում էին այլ պետության, ինչ են 100%-ը հանձնում։ Հա բացատրի, ինչ են 100%-ը հանձնում։ Մի վարքյան։ Իսկ իրականում եկեք տարբերակենք, էլի։ Ինքնիշխանությունը եւ ինչ որ ընկերության մեջ պետական մասնակցության տոկոսը որևէ կերպ իրար հետ չեն հատվում։ Տեսականորեն TRIP-ը կարող է 100%-ը ամերիկյան լինել։ Տեսական։ Դրանից մեր ինքնիշխանությունը կամ իրավազորությունը որովհետեւ կերպ չէ դուժելու։ Այլ օրինակ ձեզ բերեմ, օրինակ նայեք։ ԶՊՄԿ-ն Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը։ Հիմա մեր կառավարության օրոք Հայաստան պետությունը, Հայաստան կառավարությունը փայ է ձեռք բերել ԶՊՄԿ-ի չեմ հիշում քանի տոկոս է, ինչ որ բայց մի քանի տարի առաջ Հայաստանը 0% փայ ուներ ԶՊՄԿ-ի մեջ, բայց դա չի նշանակում, չէ՞ որ ԶՊՄԿ-ն հայկական չէր, այսինքն ինքը մեկը օտարերկրյա կապիտալով, հա, օտարերկրյա ինչ որ ընկերության նպատկանող կոմբինատ էր, որը մեկը գործում էր Հայաստանում, Հայաստանի տարածքային ամբողջականության շրջանակներում, Հայաստանի ինքնիշխանության շրջանակներում, Հայաստանի օրենքներով հարկերը մուծում էր Հայաստանին։ Ու տենց հազարատ ընկերություն կա Հայաստանում։ 1000 հատ, բառից բուն իմաստով 1000 հատ ընկերություն կա եւ 2000-3000 հատ։ Հետեւաբար տոկոսի հարաբերակցությունը ընդհանրապես տեղ կապ չունի։ Հաջորդը ինչի է Հայաստանը 26% ունենալու, ԱՄՆ-ն 74, որտեղ ներդրումներ է անելու ԱՄՆ-ն։ Այսինքն, բայց ինչ է ստացվում, հերիք չի մենք այդ TRIP ընկերությունից հարկեր ենք ստանալու, ինչպես ցանկացած այլ ընկերությունից Հայաստանում գործող։ Այսինքն բարձր հարկեր, турքեր եւ այլն ստանում։ Բացի դրանից նաեւ մենք բիզնես շահույթի մի մասն ենք ստանալու, ինչը շատ լավ է։ Ասում եմ պարոն Օսկանյանի օրոք մեր Հայաստանում ռազմավարական օբյեկտների մի մեծ մաս հանձնվել է այլ պետության 100%-ով, թող հեքիաթներ չպատմեն։ Պարոն հաստատեցում այս հարցի հետ կապված, արդյոք մաքսային ծառայողներին տեսնելու է ադրբեջանցին այդայա։ Ախր այդ հարցը գոյություն չպետք է ունենա փաստաթղթի հրապարակումից հետո։ Սրանից հստակ ոնց ասեմ, փաստաթուղթը բացեք, չեմ հիշում որ մասն է, գրված է, որ Հայաստանի համապատասխան գերատեսչությունների մասնակից ներկայացուցիչները ֆիզիկական ներկայություն են ունենալու անցակետային եւ մի վարքյաններ անձնագրային եւ մաքսային կետերում վերջ։ Միջև մեր այս փաստաթղթի նշվում է, որ նաև լինելու են այլ գրասենյակներ, այլ գրասենյակ չէ։ Օպերատորը երրորդ։ Ջորջան, front office, back office-ը նորմալ է։ Նախ գրած չի ոչ հայ, գրած է երրորդ կողմի օպերատոր, ավտոմատ չի նշանակում ոչ հայ, կարող է լինել ոչ հայ։ Բայց դա ընդունված ընդհանրական աշխարհում, ասենք նույն Զվարթնոց օդանավակայանում է, չէ՞, երբ որ օրինակ դուք արդեն մոտենում եք օդանավ մտնելուն, ոչ թե հայ սահմանապահն է ձեր պասպորտը նայում, այն վերջում բանի հետ, boarding pass-ի հետ, չէ՞, այլ ավիաընկերության ներկայացուցիչ է։ Հիմա նույն ձևով այս դեպքում trip է լինելու, ինչ որ ժամանակ է լինելու, որ ֆասիլիտացնելու են, բայց այդ front office-ի ներկայացուցիչները չեն որոշելու, իրանք զուտ ֆասիլիտացնելու են, ինչպես Զվարթնոց օդանավակայանը, բայց միևնույն ժամանակ սևով սպիտակին գրված է, որ հայ սահմանապահները ֆիզիկապես ներկա են լինելու բոլոր համապատասխան տեղերով։ Ասեմ ավելին, նաև գրված է, որ ստուգումների ֆունկցիան այլու են սահմանապահները։ Պարոն Ռոբինյան, բայց անվտանգային ստուգումների նկատմամբ։ լավ գալու են կողմից այս շրջանակային հաստատի համաձայնությունից հետո են Միացյալ Նահանգներում հայտարարեցին էլի էս TRIP հանձնեցին Զանգեզուրի միջանց, հետո ասացին, որ Ադրբեջանին պիտի որոշումները այսպես ասած սրտամոտ լինեն։ Հիմա ուզում հարցնել այդ առաջընթացի մասին ենք խոսում հայ-ադրբեջանական հարաբերություններում, հայ-թուրքական հարաբերություններում։ Հիմա այս տեսակ հայտարարությունները մի տեսակ ապակառուցողական մթնոլորտ չեն ստեղծում։ Եթե դուք միջանցքի թեման փակում եք։ Դե միջանցքի թեման փակված է, չկա միջանցքի թեմա, մեր տարածքում են Զանգեզուր անվամբ տարածքային միավոր գոյություն չունի, մենք չգիտենք այդ Զանգեզուրն ինչա, Զանգեզուրի միջանցքն ինչա, մեր տարածքում TRIP նախագիծն է ընկերությունը, որ ստեղծվում է 75% ունի, չէ՞, որևէ ընկերության մեջ 75%-ին չի կարող վերահսկել, 74%-ին չի կարող վերահսկել 26% ունեցողը։ Լավ հարց եք տալիս, ներողություն, հարցը հասկանալի է, լավ հարց եք տալիս, տեսեք։ Նախ էլի
առանձնացնենք, էլի երկու բան, ընկերության մեջի փայատերեր եւ ընկերություն պետություն հարաբերություններ։ Հայաստանում կան բազմաթիվ ընկերություններ, որոնց մեջ Հայաստանի Հանրապետությունը ունի 0% փայ, 0%։ Բայց դա չի նշանակում, որ պետությունը այդ ընկերությանը չի վերահսկում, որովհետեւ այդ ընկերությունը, եթե Հայաստանում ռեզիդենտ ընկերություն է, ինքը համապատասխան փաստաթղթերով գրանցված է, ինքը հարկերամուծում, ինքը ենթարկվում է Հայաստանի օրենքներին, ինքը գործում է ըստ Հայաստանի օրենսդրության, իրավազորության շրջանակներում։ Նույնիսկ եթե Հայաստանը ունի 0% փայետ է։ Հաջորդը ինչպես հեծներ ու Բայց օրինակը կարողանաք վերցնել ինչպես հետը վերցրեցիք։ Բայց ինչ վերցնել։ Չէ, օրինակ եմ ասում, Բայց ես միտքս ավարտեմ նոր, ոչ միայն ինչպես հեծներ, ասենք Հարավ-Կովկասյան երկաթուղիները, նույն ԶՊՄԿ-ն մինչև են պահ, երբ որ մենք փայ ունեցանք, չգիտեմ, էլի կան 1000 Այսինքն եւ օտարերկրյա կապիտալով եւ ոչ օտարերկրյա կապիտալով հազարավոր ընկերություններ կան Հայաստանում, որտեղ երկիրը չունի փայ, բայց պետությունը իր կարգավորիչ դերը բնականաբար տանում է։ Սա այսինքն անկախ ամեն ինչից այնտեղ 70-26% է, թե ինչ է, մեկը պետությունը իր կարգավորիչ դերը ունի, հաջորդը։ Բացի դրանից կա արդեն բիզնես կառավարում։ Այդ բիզնես կառավարման մեջ արդեն Քանի որ Հայաստանն է կառավարություն ունենալու է 26%, ինքը բիզնես կառավարման մեջ էլ արդեն իր ասելիքը ունի։ Ոչ թե ինքնիշխանությանը վերաբերող, այլ բիզնես կառավարման։ Բացի դրանից ֆիքսված է, որ հատկապես կարևոր հարցերում դրանք պայմանագրում արդեն առանձնացված կլինեն որպես հատուկ կարևորության հարցեր։ Այդ դեպքում նույնիսկ այդ 26% փայ ունենալու դեպքում բիզնես որոշումներ կայացնելու հարցում, բայց այն բիզնես որոշումներ, որոնք ինչ որ առնչություն ունենալու են Հայաստանի ինքնիշխանության շահերին, ասենք։ Այսինքն վարչակ թուրքերի Օրինակ դա անհնար է առանց այդ 26% ունեցող փայատերի, այսինքն Հայաստանը։ Նույնիսկ եթե ինքը մենակ 26% ունի, այդ բոլոր հարցերում ինքը ունի, այսպես ասած, վետոյի իրավունք։ Այսինքն առանց իր համաձայնության, առանց մեր համաձայնության դա տեղի չի ունենա։ Դա ֆիքսվելու է հաստատվող որևէ պարոն Ռուբինյան, որ Հայաստանը ունենալու է այդ։ Բա գրված է, չէ։ Հաստատ հրապարակված փաստաթղթում։ Որ կարևոր հարցերում Դա հրապարակված փաստաթղթում գրված է։ Իսկ ինչ վերաբերում է հեծին, հեծը նկատում եմ այստեղ էլ որ Չէ, բայց հեծի դեպքում դեռ ռազմավարական ինքը նշանակության բան է, ինչ ասեմ, ենթակառուցված կա, դեռ ինչ այլ հարց է։ Չեմ կարծում, որ այստեղ այդպիսի հարց է։ նկատում եմ պետությունը ունենալու է կողմի հետ կապված Փաշինյանն էլ ասեց, որ երկաթգծի կառուցման այդ հատվածը ասել են, որ ողջամիտ ջահպետում այն հատվածը, որը այո, այդ հատվածը ասել եք, որ ողջամիտ ջահպետում պետք է Եվ ախորիկ Այո, երեք պարզապես որոշումը հասկանամ, կա արդյոք բուսական կողմից դու պատասխան եք սպասում Հայաստանի իշխանություն, կա որ պատասխան են կառուցելու են, թե մենք ենք ամեն դեպքում կամ Եթե չեմ սխալվում, երկու առաջ էր վարչապետ Փաշինյանի հետ կերպազրույցում ես հարցը տվել եք եւ նաեւ ասաց, որ սպասում ենք, որ հնարավորինս արագ սպասում ենք պատասխան։ Այս մի քանի օրվա մեջ ես նորություն չունեմ։ Եթե հայկական կողմը ներդրումներ անի, դա կնշանակի արդյոք, որ կառավարությունը ռուսական ընկերությունից վերցնում է Հայաստանը։ Չեմ կարող ասել, չգիտեմ։ Այսինքն որտեղ ես այդ թեմայի մեջ խորացած չեմ։ Պարոն Ռուբինյան, ամեն դեպքում ինչ է Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը ասում, որ փառք Աստծո տեսնում ենք, որ Զանգեզուրի միջանցքի կյանքի կոչվել է նաև Ադրբեջանի ուզածով է լինում, քանի որ ինչպես ասել ենք, այն կարևոր է միջին միջանցքի համար եւ ասում է, որ տեխնիկական մի քանի հարցեր կան։ Նոր պատասխանեցի ըստ էության հարցի, բայց նորից ասեմ, էլի։ Նախ խոսքը թրիփի մասին է, եթե չեմ սխալվում, Թուրքիայի արտգործնախարարը ինքն է ասել, որ մենք թրիփ ենք անվանում, եւ ճիշտ է ասել, եւ ընդհանրապես բոլորը պիտի թրիփ անվանեն, որովհետեւ ես կարծում եմ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի ներդրումը այս պատմական պայմանավորվածության մեջ ահռելի է եւ ճիշտ կլինի, որպեսզի բոլորը տուրք տան ԱՄՆ նախագահին, այդ թվում հիշատակելով իր անունը այս նախագծի մեջ, որը իվարկյան ոչ միայն Ադրբեջանի ուզածով է լինում, այս նախագծի լավ որն է, որ սա Հայաստանի ուզածով է, Ադրբեջանի ուզածով է, բոլոր հարևանների ուզածով է, որտեղ պարզ է, որ եթե բոլոր ենթակառուցվածքները ապաշրջափակվում են, դա ձեռք է տալիս եւ Հայաստանին, եւ Ադրբեջանին, եւ բոլոր հարևաններին։ Իրենք նկատի ունեն Ադրբեջանի ուզածով այն, որ Հայաստանը չվերահսկի Բայց ինչ գիտեք, բայց դուք ինչ գիտեք։ Իրենք այդպես էին ասում, չէ՞, բայց դուք կարող եք չէ բացել փաստաթուղթը կարդալ եւ հասկանալ, որ Հայաստանը ընթերցում է տալիս, երբ ֆրոնտ օֆիսը չի տալիս, կարող է տարընթերցում է տալիս նրանց մոտ, ովքեր ուզում են որ տարընթերցում լինի, բայց որևէ տարընթերցում չկա։ Մի վարքան։
ախր հատուկ ձեր համար մի 46 անգամ այդ փաստաթղթի մեջ գրած է Հայաստանն է վերահսկում իր տարածքը, Հայաստանի դե հետևաբար կա թուղթ, կարդացեք, պատասխանը կա, պետք չի այլ բաներ ադրբեջանականը փոխարցնի Թուրք-ադրբեջանական թեմատիկան շարունակելով, պարոն Ռուբինյան, ձեր խորհրդանական գործընկերները Հայաստան ուղղակցության քաղաքականացին մարզում եւ այդտեղ իրենց պոտենցիալը դրողների հետ համեմատում